Բաժանորդագրվիր մեր YouTube-յան ալիքին, որպեսզի առաջինը դիտես ժողովրդական բժշկի նոր թողարկումները։ Ինչպես բուժել աղերի կուտակումը։ Սա իմ իմացած ժողովրդական բաղադրատոմսերից ամենահեշտն է։ Վերցնում ենք մեկ ճաշիկ թալ մանրացված թրատերև և լցնում ենք թերմոսի մեջ։ Վրան ավելացնում ենք մեկ բաժակ եռացված ջուր, փակում ենք թերմոսի բերանը և թողնում ենք այդպես ամբողջ գիշեր։ Առավոտյան այն քամում ենք և ընդունում ենք մեկ ճաշիկ թալ օրական 3 անգամ սնունդն ընդունելուց հետո։ Բուժման տևողությունն է 1 ամիս։ Թրատերևի թուրմը դուրս է մղում օրգանիզմից ավելորդ աղերի կուտակումը և թեթևացնում է մեջքի ցավը։ Այսքանը, առողջություն բոլորին։ Ի դեպ, եթե գիտես հետաքրքիր ժողովրդական դեղատոմսեր, ապա շարադրիր այն այս վիդեոյի տակ և գուցե հաջորդ թողարկումը պատրաստենք հենց քո բաղադրատոմսով։